Ողջունում եմ հարգելիներս Հասմիկն է գրկին ձեզ հետ։ Իսկ այս վիդեոդասի ընթացքում քննարկելու ենք ուտելիքները եւ խմիչքները իրենց ածականների հետ։ Նայենք առաջին ուտելիքին. Baked mashed potatoes. Potatoes կարտոֆիլն է։ Baked-ը եփած, խորոված, mashed-ը հյուսարված։ Մեր իմացած պյուրեն է։ Mashed potatoes or baked potatoes. Հաջորդը fried scrambled eggs. Սա ձվածեղն է։ Fried-ը տապակած, այս տարբերակն է fried eggs։ Եվ ունենք scrambled eggs, որը հիմնականում արվում է կաթով։ Scrambled eggs։ Կրկին ձվածեղն է տարբեր տեսակի։ Հաջորդը brown white bread։ Brown կարիչնիվի է նշանակում, թարգմանաբար մենք սև հաց ենք ասում, իրենք կարիչնիվի հաց են ասում։ Եվ սպիտակ white bread։ Սա ծանոթ է մեզ։ Fried grilled fish։ Fried-ը կրկին տապակածն է, յուղի մեջ տապակած, եւ grilled grill արված։ Հայերենում էլ ենք grilled-ը ասում ենք grill արված։ Fish-ն էլ ձուկն է, գիտենք։ Hard soft boiled eggs. Boiled eggs եփած ձու։ Կարող ենք եփել soft նշանակում է փափուկ, այսինքն շատ չի եփել, թերի եփել, soft boiled, եւ hard նշանակում է պինդ, այսինքն շատ եփել։ Շատ եփված եւ թույլ եփված ձվեր։ Մյուս բառը chocolate, շոկոլադ։ Շոկոլադը կարող է լինել milk, կաթով շոկոլադ եւ plain։ Plain ենք ասում կամ կարող ենք նաեւ ասել dark։ Դառը սև շոկոլադ։ Հաջորդը steak, beefsteaks-ն է, ահա տեսնում ենք։ Rare-ը դա հումն է, այն որ շատ թույլ են եփում եւ ունենք կարմիր մասը շատ է լինում մսի։ Եվ medium դա թույլ եփած, դա կիսով եփվածն է։ Medium steak։ Շարունակում ենք, նայենք հաջորդ բառին, Coke, Coca-Cola-ն է հենց։ Regular diet։ Կոլան կարող է լինել սովորական, regular, կանոնավոր սովորական, եւ diet, dietic cola։ Հաջորդը milk, կաթը, կարող է լինել skimmed կամ full cream milk։ Skimmed զտվածն է, առանց յուղի, յուղազրկված։ Եվ full cream, այսինքն ամբողջական յուղով, full cream milk։ Հաջորդը still կամ sparkling mineral water, հանքային ջուրը, կարող է լինել still, ոչ գազավորված, եւ sparkling, sparkling գազավորված, գազավոր, ոչ գազավորված կամ գազավորված հանքային ջուր։ Հաջորդը strong weak tea, թեյը կարող է լինել թույլ կամ թունդ, strong, strong-ը նշանակում է ուժեղ, բայց այս դեպքում կասենք թունդ թեյ։ Հաջորդն է wine, wine-ը գինին է, գիտենք, կարող է լինել օրինակ քաղցր, sweet, եւ dry, չոր։ Ուշադիր եղեք, sweet է կարդացվում։ Ես մեր դասերի ընթացքում ասել եմ, որ այս բառը կարող ենք գրել այսպես, sweat կարդալ, եւ սա կնշանակի քրտել, sweat, բայց սա գրում ենք երկու իով եւ արտաբերում ենք sweet, քաղցր։ Հաջորդը tinned կամ fresh tomatoes, tomatoes-ը լոլիկներն են, tinned-ը պահածոյացված, ահա այստեղ ունենք մենք նկարում, պահածոյացված կամ fresh, թարմ լոլիկներ։ Ընկերներ, եթե կային անծանոթ բառեր, գրում եք եւ պարբերաբար կարդում սովորում եք, ես տվյալ տեսանյութի հետ կտեղադրեմ այլ բառեր եւս, որպիսի ավելի շատ զարգացնեք ձեր
անգլերենի իմացությունը, հարստացնեք ձեր բառապաշարը։ Այս դասի համար նախատեսել էինք այսքանը։ Մեծ սիրով ձեզ համար աշխատում էր New Way թիմը։ Մնացեք մոտիվացված, կհանդիպենք։